Բարև ձեզ, Փաստինֆոն, շարունակում է իր աշխատանքը, ռուս-ուկրաինական պատերազմ է, ամեն օր խոսում ենք ռազմական վերլուծությունների, քաղաքական հետևանքների մասին, մի տեսակ անտեսելով սրա տնտեսական հետևանքներն ու անդրադարձը ողջ աշխարհի, ինչպես նաև Հայաստանի տնտեսության վրա. Այսօր բարեկամներ զրուցելու ենք հենց այս թեմայի շուրջ Հազգային ժողովի նախկին պատգամավոր տնտեսագիտության դոկտոր պրոֆեսոր Միքայել Մելքումյանի հետ, ում եւ սիրով ողջունում ենք, բարև ձեզ, շնորհակալություն, որ ժամանակ չտրամադրեցիք։ Պարոն Մելքումյան, եւ այսպես, ռուս-ուկրաինական պատերազմ, արևմուտք Ռուսաստան, փոխադարձ պատժամիջոցներ, փոխարժեքի անկում, փակ օդանավականներ եւ այլն։ Ընդհանուր առմամբ սրա տնտեսական հետևանքը եւ անդրադարձը առհասարակ։ Շատ բարի, նու ես հարցադրում եմ այսպես կանեմ, սուտ միայն տնտեսական չի լինում, լինում է տնտեսակ քաղաքական, ասինքն քաղաքականությունը տնտեսությունը խիստ սերտաճած են, բայց պետք է ասեմ, որ նաև այն ինչ որ կատարվում է անվտանգայինից բացի Ռուսաստանի համար, խիստ նաև դուք իրավացի եք ունի տնտեսական կարևոր նշանակություն ապագայի նկատմամբ, տեսեք ինչ ստացվեց, ինչից է սկսվում դա, ըստ էության մենք գիտենք, որ արդեն 8 տարի է, 14 թվականից հետո, երբ որ առաջացավ այդ կոնֆլիկտը Ղրիմ, ապա Դոնբաս և Լուգանսկ, այդպես կախվեց և տարբեր գնահատականներով, իսկ ասում եմ, ուրեմն պաշտոնական Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովայի հնչեցրած թիվը 13,000 մարդ է, ուրեմն զոհվել և սպանվել Դոնբասում ու Լուգանսկում, հա, միջև այս պատերազմը, 13,000, և հարց է առաջանում, թե իսկ դրա ինչի՞ չեն արձագանքել արևմուտքը, հա, Միացյալ Նահանգները եւ այլ, ասինքն թե դա հիբրիդային տենց սողացող բան է, մեկ կամ երկրորդ, 44-օրյա պատերազմի ընթացքում, երբ որ կատարվում էր ցեղասպանություն, ֆոսֆորային զենք եւ այլ, ինչի՞ չեն արձագանքել ոչ արևմուտքը, ոչ Միացյալ Նահանգները, ասինքն բոլորը լռել էին, հա, սա մեր ցավերն է, մեր ձեր ներքին խնդիրներն է, որտեւ ըստ էության մենք գիտենք, որ արդեն մենք գործոն չենք այդ մեծ խաղադրույքների մեջ. Եվ ըստ էության հստակ ասեց, ես կարճ եմ ասելու, որ ելնելով այն հանգամանքից, որ դեռևս 97 թվականից սկսած հարց էր դրվել, որ երբ որ Բեռլինի պատը միջև այդ ուրեմն քանդել էին և խնդիրը դեպի ՆԱՏՕ-ի ուրեմն հենակայանները, զենքերը չպետքա գային, զինուժը չպետքա գար հասներ դեպի արևելք, դեպի Ռուսաստանի սահման, այդպես էր պայմանավորվածությունը, որը թղթի վրա ամրագրած չէր, ուղղակի ջենտլմենական պայմանավորվածության հիման վրա էր, դա խախտվել էր և ես ուրեմն 19 տարիների ընթացքում անցած, ուրեմն մոտորապես 20 երկիր, մոտ մի երկիր այս կոմենկոմ, սկսած Սլովենիայից, չգիտեմ, Խորվացիայից, 3 Մելբացյան, հանրապետ Բուլղարիա եւ այլն, բոլորը մտել են ՆԱՏՕ։ Այսինքն ինքը եկավ դեպի արևելք, դեպի Ռուսաստան։ Հետո հայտ ներկայացրեց նաեւ Ուկրաինան, նաեւ Վրաստանը, որպես իրանք էլ կան։ Այդտեղ արդեն հարցադրումը արդեն գիտեք երկար ժամանակ կատարվում էր, որ եկեք կողմնորոշվենք։ Չէ՞ որ պոստսովետական տարածքում անելիք չունեն։ Այո, այս առումով բնականաբար արդեն շարժառիթն եմ ասում, որ դա է, հակիկար նաև գլոբալային խնդիրներ, եւ դուք տեսաք, որ այսօր պատերազմի ռուս-ուկրաինական ցավոք սրտի 7-րդ օրն է այսօր, արդեն 7 օր է գնում է եւ արդեն չեմ ուզի ուրեմն այսպես համընդհանուր համայնապատկեր տալ, թե որտեղ է դեսանտի չեցվել 1700-800 հենակետ եւ ռազմաբազա է ջարդվել, ջարջախվել եւ այլ եւ այլն, այդի կամաց-կամաց ինքը գնում է եւ Միացյալ Նահանգները այսօր ես նայում էի Բայդենի ուղևսը, ելույթը, ուրեմն ներկայացուցիչների պալատում, կոնգրեսում, ավելի ճիշտ, եւ փաստորեն ինքը դեֆակտո ընդունեց, որ Ուկրաինան, փաստորեն Ռուսաստանը այսպես գրավել է, բայց խնդիր դրեց, որ որևէ ձույն թույլ չենք տալու, որ դեպի ՆԱՏՕ-ի անդամ երկրներ, Մեծբալթյան, ուրեմն Ռումինիա, չգիտեմ, Լեհաստան եւ այլն կան, ասինքն բայց դեֆակտո ընդունվեց նրա կողմից եւ խիստ պատժամիջոցների մասին։ Պուտինը կարող է զավթել Ուկրաինան, բայց ոչ նրանց հոգին։ Այո, այո, հիմա դա ի՞նչ է նշանակում։ Դա նշանակում է, որ դեֆակտո իրենք ընդունել են, որ Ռուսաստանը հետ տեղ է եւ այդպես է պետք լինի, իրենք չեն մասնակցելու, իրենք կոնֆլիկտի կողմ չեն, ՆԱՏՕ-ն։ Իսկ իր պարտությունն ընդունեց բայց։ Դե գիտեք ինչ, հասկանալի է, որ դրանով ընդնում է, որ այո, Ռուսաստանը ինչ արել, արել է, բայց դեպի ՆԱՏՕ-ի անդամ եկել չի գալու, դուք իրավացի եք։ Հիմա այս առումով իհարկե այնտեղ շատ բաներ է հնչեցվել, տնտեսական առումով, պատժամիջոցներ, օդնափակվել Միացյալ Նահանգների եւ այլ եւ այլն։ Հիմա այս առումով քննարկումներից մեկի ժամանակ նախապատերազմյան այս փուլի 1-2 օր առաջ քննարկվում է ռուսական ուրեմն քաղաքական շրջանակներում եւ տնտեսական, թե իսկ ինչի 14 թվականին չարվեց այդ հարցի լուծումը, որ այսօր անում, հարցադրումը արվեց, որ այն ժամանակ Ռուսաստանը պատրաստ չէր։ Չէր։ Եվ հիմա պատրաստ է եւ կան հաշվարկներ և պատժամիջոցներին դիմակայելու, և Չինաստանի, Հնդկաստանի և մյուս պետությունների հետ ընդհանուր շուկա ստեղծելու, հա, և
$600-700 միլիարդ դոլարի այդպեսի պաշարներ ռեզերվներ ունի եւ այլ, ասենք որ եւ ներքին արտադրության, ուրեմն ավթարգիայի ինքնապահովման քաղաքականություն վարելու է, բոլորը հասկանալի է։ Մյուս կողմից նաեւ հասկանալի է, որ այդ պատժամիջոցները բացասական դեր խաղալու են անպայման, թույլատրելու են ռուբլին, ինչքան էլ հիմա հետ բերեն կենտրոնական բանկը, մեկա ինքը, բայց սենց կտրուկ անկում, պարոնակումյան։ Դե 30-40% անկում, հիմա մի քիչ հետ եկավ, չէ՞ դա։ Հիմա էլի միջոցներ կձեռնարկեն։ Սա նշ հիմա տեսեք չափելի ասեմ, էլի որ հասկանանք, որ սա բան չի, միջուկային կնոպ կա, չի, ոչ էլ այլ բան է։ Եկեք հասկանանք աշխարհի համախառ ներքին արդյունքը ինչքանն է։ Մոտավորապես $80 տրիլիոն աշխարհի համախառ ներքին արդյունքը, որից Միացյալ Նահանգների համախառ ներքին արդյունքը մոտ 18 տրիլիոն է, Եվրոմիության համախառ ներքին արդյունքը մոտավորապես 24.5 տրիլիոն է, Չինաստանինը մոտավորապես 15-16 տրիլիոն է, Ռուսաստանինը ընդամենը 2 տրիլիոն է։ Հա, հիմա այս առումով այդ դրանք դեր են, դա հզորության մասին է խոսում, իհարկե ուրիշ ցուցանիշներ էլ կան, իհարկե անվտանգային առումով դա այդպես ուղղակի միգուցե չհաշվարկենք, ճիշտ չի լինի, որտեղ կա այնպիսի զենքեր այսօր դրված, որ ասենք այնպիսի գեր ժամանակակից գերձայնային եւ հիդրավլիկ հրթիռներ ունի Ռուսաստանը, ոնց որ ասենք թե կինժալը, ավանգարդը, բուրիվեսնիկը, այդ սամասվետը, որ ասենք էներգիայի մատակարարում, այսինքն ստորջերյա Սուզանավերից սկսած միջև մի, չգիտեմ, 30-40 կիլոմետր օդի վրա, որտեղ հակաօդային պաշտպանության համակարգերը, ՊՎՕ-ները չեն որսալու, այդ հրթիռները չեն որսալու։ Այսինքն ինչ արեց Պուտինը, հստակ դրեց, ասեց մենք գնում ենք սրան, ուրիշ ճանապարհ չկա, որտեղ մենք մտածում ենք մեր անվտանգության ապահովման մասին, այսինքն եթե մենք թողենք, Ռուսաստանը ոչնչանալու է, այո, ուղիղ սպառանքի տակ, իսկ եթե չկա Ռուսաստան, մեր համար չկա նաև աշխարհ, հստակ ասեց։ Այսինքն դուրս է գալի, որ ինքը ապահովում է Ռուսաստանի անվտանգությունը եւ նրա անվտանգության գոտին, ոնց որ Հայաստանի համար միշտ Հորադիզ եւ այդ անվտանգության գոտին էր, որ մենք ասում ենք, ինքը ապահովում է Ռուսաստանի անվտանգության գոտին եւ աշխարհակահաղական նաեւ վեկտոր ապանում, միգուցե դուք այդ հարցը կտայիք, որ ոչ թե մեկ-մեկ ասեմ Սովետական Միության 2 կարող է, ոչ, եւ ինքը գնում է նոր շուկա եւ նոր տնտեսական եւ անվտանգային աշխարհակարգա փոխվում։ Հա, միջավայր տնտեսա աշխարհակարգական եւ տնտեսական նոր միջավայր, այսինքն տեսեք, որպեսզի տվյալ երկիրը կոչվի աշխարհի հզոր երկիր, առաջատար երկրներից մեկը, գոնե ինքը պետք է 400-500 միլիոն բնակչություն ունեցող զոնա սպասարկի։ Հիմա եթե Չինաստանը մի կողմ ենք դնում, Ռուսաստանը հետ միասին գալիս է Ուկրաինան 40 միլիոնով, Բելարուսը, Ղազախստանը, Հայաստանը, ինչու՞ չէ նաև Ադրբեջանը ընդունենք, այսպես պայմանական կամ չէ, այդ զոնայում ինքը կարողանում է համարտադրի համ սպառի եւ կգնա տարբեր ռեգիոնալ աշխատանքի միջազգային բաժանում, ոնց որ խորհուրդ է, եւ այդ շուկան ինքը իրանով ապրում է եւ այսպես ավտոնոմ գործում է, այսինքն հիմա արեմուտքը փակում ես փակի, Միացյալ Նահանգներ փակում ես փակի, եւ այս մեծ միջավայրը համագործակցում է նաեւ Չինաստանի, Հնդկաստանի եւ մյուս BRICS-ի։ Սա է գերի նպատակը Ռուսաստանի, ինքնաբավ տարած աշխարհ ստեղծելու։ Սա, չէ, ինքնաբավը նաեւ բխում է նրանից, որ քո անվտանգությունը կայուն միջավայրում է, չէ, ինքնաբավություն լինում, եթե անընդհատ դու ստրեսի մեջ ես, անվտանգային ռիսկեր ունես, չի լինի։ Այսինքն կա երկբևեռ աշխարհ ձևավորելու խնդիր, որտեղ տեսեք, 90-ական թվականների սկզբին, երբ որ խորհրդային միություն փլուզվեց, Ելցինի ժամանակ հարցադրում կար, որ այլևս խորհրդային միությունը ՆԱՏՕ-ի համար, արևմուտքի համար ճշնամի չի, որ հենց Ռուսաստանը ինքն էլ գա մտնի ՆԱՏՕ-ին ժամանակ, չէ՞։ Այո, գա մտնի ՆԱՏՕ եւ մի հատ մեծ միջազգային անվտանգային համակարգ կլինի, բայց դες չգնաց, աշխարհը դարավ ըստ էության երկ կամ երբևեռ, եւ այս պարագայում Ռուսաստանը վերջի 20 տարիների ընթացքում 2000-ից հետո հզորացավ, եւ ինքը ասաց, որ ոչ, որպեսզի ես հզորանամ եւ գոյատևեմ, նոր աշխարհակարգ կապեք, որտեղ պետք է ոչ թե վերականգնել խորհրդային միությունը, այլ իրական պատմական Ռուսաստանից սերված տարածքները, որը Ռուսաստանին նայել է, պետք է բերեն որոշակի դիրքի
որը համահունչ է իմ բնույթին, իմ ճարտարապետության անվտանգային եւ իմ բովանդակությանը։ Պարոն Մելքոյան, տեսեք, շատ ինֆորմացիոն տեղեկատվական պատերազմ էլ է գնում ու Swift համակարգից կանջատեն, այս կանոն, այս պատժամիջոցները, այս տնտեսական կռվում հիմա ում օգտին է աշխատում ժամանակ։ Տեսեք, կդիմանա Ռուսաստանը թե չէ։ Ուրեմն կարծում եմ, որ անպայման կդիմանա, բայց դա կլինի ուրիշ Ռուսաստան։ Կամ միայն Ռուսաստանն է դուժում ծերունի։ Չէ, երկուսն էլ դուժում են։ Հիմա տեսեք, ըստ էության, եթե ախր այդ տնտեսականն է, ցավոքի գամ դրա։ Հիմա ես պարզ հարց եմ տալի։ Հիմա Միացյալ Նահանգներն ու Արևմուտքը, որ պետքա որ Ուկրաինային քաջալերում էին այդ կոնֆլիկտի դեպի ՆԱՏՕ գնալու եւ այլն։ Այս պատերազմը մենակ թողեցին, թե չէ Ուկրաինային։ Թվում է, ոչի գալու ամերիկացի զինվորը Ուկրաինայում կռվի Ռուսաստանը։ Ռուս տեսեք, առաջի կարևոր մեսիջը։ ՆԱՏՕ-ն եւ Արևմուտքի որևէ երկիր եւ Միացյալ Նահանգները խուսափում են անմիջական արճակատման ռազմական գնալ Ռուսաստանի հետ։ Դա փաստա։ Ինչի՞, ուրեմն վախենում են։ Այո։ Չէ, կամ հետևանքից են վախենում, որ դա համաշխարհային հետևանքից գլոբալ։ Հիմա հետ սա մեկ։ Երկրորդը, բայց տնտեսական խնդիրներից չեն վախենում իրանք։ Իրանք էլ են վախենում եւ ամենաթույլը այսօր Եվրոպան է։ Այսօր Եվրոպայի տնտեսական միջավայրը ի՞նչ է, Եվրոգոտի է, չէ, որտեղ տարբեր պետություններ կան, չէ՞։ Այնքան փախստական ու այնքան լրջագույն տնտեսական խնդիրներ կա Եվրոպայում, որ ձեր իմացած Եվրոպան հին Եվրոպան չի։ Այսօր ես լսում եմ Բայդենի ելույթը, Բայդենը հստակ ասեց, որ ինքը Միացյալ Նահանգների փրկության ծրագիր այմա ներկայացնում։ Պլան սպասենի ՍՇԱ։ Հենց այսօր, երկու ժամ առաջ մենք լսում էինք, ուրեմն կոնգրեսում Բայդենի ելույթ եւ երկու րոպե մեկ ծափարում էին։ Այսինքն, եթե ի՞նչ է նշանակում փրկության ծրագիր, շատ խնդրեմ կա, չէ՞, Միացյալ Նահանգներում։ Դե չէ՞, ի՞նչ փրկության ծրագիր։ Եվ հերթով վերեց, թե ի՞նչ խնդիրներ կա, որ հասարակ ժողովրդի համար ի՞նչ խնդիրներ կան։ Covid-ի խնդիրներից սկսած, բժշկական սարքավորումների եւ դեղանյութերից սկսած, ինքը ասաց, որ 6.5 միլիոն նոր աշխատատեղ են ստեղծվել։ Գործազրկության մակարդակը իջել է 3.9%։ Եվ այլ, եւ այլ, եւ այլ, շատ բաներ հիմա չասեմ, բայց նշանակում է, որ ընդեղ էլ խնդիր կա, եւ այս պատժամիջոցները երկուստեք է լինելու, որ ինքը 30 միլիոն բարել նավթ տալու է դեպի այն երկրները Եվրոպա, որ Ռուսաստանից էին ստանում, ասիկ իրենք պատրաստվում են, բայց ո՞նց կհանգուցալուծվի ռուս-ուկրաինական պատերազմը, ինչի՞ դա կհանգեցնի, հələ պարզ չի, կարծում եմ դա երկար չի տևելու, ըստ տարբեր մեկնաբանությունների, կարող է երկար տևի, ոչ, Ռուսաստանը պատրաստ չի երկարատև պատերազմի, որտեղ դա է հենց բերելու խնդիրների, իհարկե այսօր Ռուսաստանն էլ է փակել իր ելքը վալյուտայի, 10,000 դոլարից ավել չի որ դուրս գա, ճիշտ է անում, ինքը որոշակի սահմանափակումներ է տալի, եւ ամենակարևորը գանք Հայաստանի հետ կապված ինչ հետևանքներ եւ հնարավոր բացական սպասումներ կարող ալնի մեր պետության եւ մեր տնտեսության համար։ Այս կամ գուցե հնարավորություն։ Այո, կան եւ բացական, միգուցե եւ դրական շարժառիթներ ստեղ։ Բացականներից չեմ ուզում ամեն ինչ թվարկել, կարող այն լինի, սկսած ասենք թե նրանից, որ ուրեմն մեր ապրանքները, որ արտահանվում են դեպի Ռուսաստանի Դաշնություն, ռուսական ռուբլու թուլացման ժամանակ, դա ինչի կբերի գնագոյացման առումով, արդյոք այդքան ապրանք կիրացվի, որտեվ այդ դեպքում ինֆլացվում է ռուբլին եւ փողը թանկանում է, չէ՞, կենտրոնական բանկը ոչ զսպեց, հետ բերեց որոշակի, ինքը փողը թանկացրեց, փողը թանկացրեց, տոկոսադրույքը կենտրոնական բանկի բարձրացրեց, փողը թանկանում է, իսկ եթե փողը թանկանում է, փողը դեֆիցիտ է դառնում, թանկ փողը եւ գները ինչ որ բաները իջնում են, հիմա մեզ ձեռա տալու, որ մեր ապրանքները իջած գներով մենք Ռուսաստանը միացնենք, սա մեկ։ Երկրորդը, կապված արտագնա աշխատանքի մեկնողների համար տարեկան 600-ից 700 հազար մարդ Հայաստանից մեկնում է միայն Ռուսաստանի Դաշնություն աշխատելու։ Հիմա նրանք չեն աշխատելու այն գումարը, որը որ թուլացած ռուբլու պայմաններում, ուրեմն իրանք աշխատում են։ Այսինքն տեղեր խնդիր կառաջանա։ Մենք մոտավորապես վերջի տրանսֆերը եղել է տարեկան 800-850 միլիոն դոլար, որ Ռուսաստանից ստացել ենք։ Հիմա կարող է դա դառնա դոլարով, չգիտեմ, 400 կամ 450, չեմ կարող։ Այդ պետքա գնահատենք։ Այսինքն սա է երկրորդ հարվածը։ Չէ՞ որ այդ փողը գալի մտնում է մեր հայրենակիցների գրպանները, վճարունակ պահանջարկի է ձևավորում, սա երկրորդ խնդիրը, բայց իհարկե ես կարծում եմ, որ մենք որպես այսպես հարաբերական չեզոք երկիր չասեմ, բայց ասեմ մի երկիր, որը բաց տնտեսություն եւ ֆինանսական շուկաներ վարելու միջավայրանից ներկայացնում, կարող են ինչ-որ հոսքեր գան Ռուսաստանի Դաշնությունից դեպի Հայաստանը դուրս գան դեպի արտաքին շուկա, կամ ասենք ቱրիզմի բնագավառում կարող է նաեւ այստեղ հոսքեր գան, հա, շատ բաներ կա, որ մենք պետքա նայենք եւ մեր տնտեսությունը պետքա պատրաստ լինի ընդունելու այդ հոսքերը, որ պետքա գան մեր Հայաստանի միջավայրը։ Եթե ասենք կառավարելու։ Հա, կառավարելու։ Էնպես որ այս կարող ենք շատ թվարկել տնտեսական հետևանքը, բայց մի փոքր դեռ վաղ է դրա մասին խոսելը։
Ինչու՞, որովհետև շուտ կավարտվի։ Սպասենք, այո, հանգուցալուծումների, տեսնենք այնտեղ ինչ կլինի։ Այս համատարած բլոկադան, այսինքն, եթե տակ ֆազան ավարտվեց ռազմական, միանգամից բացվելու է, թե այս է ժամանակը։ Դա նախ եւ առաջ մենք պետք է հասկանանք, թե հանգուցալուծման ոլորտը ինչպես է լինելու։ Երկրորդ մշակույթ, սպորտ, ֆուտբոլ, ամեն ինչ ռուսա, ինչ ասես, անում են։ Գերգիևին էլ հանեցին Լոնդոնից։ Ուրեմն Գերգիևից են հանեցին, ուրեմն այսօր Բայդենը ասես նաև, որ հանձնարարականը տվել արդեն Միացյալ Նահանգների Արտադրության նախարարին, որպեսզի ռուս օլիգարխների ակտիվները, որոնք գտնվում են Միացյալ Նահանգներում, անշարժգույքերը, բանկային ակտիվները եւ մյուս ամեն ինչը, ասենք թե սկսած զբոսանավերից, թանկարժեք եւ այլն, այդ ամեն ինչը ստուգեն, հասկանան դա, եւ ինքը նախարարական գնահատական տվեց, որ դա կոռումպացված կողերի արցունքում է դա ձևավորվել, չէ, այսինքն գնում է պայքարի մոտ։ Նոր իմացան։ Հա, իբրե նոր իմացան։ Դե որ ասում պլան սպասենի Սայզնոնի շտատը, դա նշանակում է, որ այդ ամեն ինչը նաեւ դրա մաս է կազմում։ Ուրեմն եւ այդ առումով ես պետք է ասեմ, որ հետարքիրը դեռ արխիվում է, ինչպես ասում են, մի հեռացեք մեր ռուստատողներին, հետարքիրը դեռ արխիվում է։ Ցավոք սրտի իհարկե պատերազմները շատ ցավալի են, երբ որ մարդիկ են զոհվում, ավերածություններ ա տեղի ունենում Ուկրաինայում, մենք տեսնում ենք, եւ մոտավորապես նման էր, մենք սովորել ենք, չէ՞, ասենք մի քիչ ավելի միջին եւ ավագ տարիքի մարդիկ, ովքեր հայերենական պատերազմին նախ պատմությունը գիտեն, ասենք Մարշալ Ժուկովը ուր էր գնում, այդ Չերնիգով, չգիտեմ, այդ Պոլտավա, ասենք թե Մարիուպոլ, այդ բոլոր բաներով, ասենք որ ազատագրելով խորհրդային ռուսական բանակը գնում էր դեպի Բեռլին էր ասում։ Այդ նույն քարտեզին նայում ես, ասում ես, ասի չա կատարվում, անհավատալի մի բան է։ Եվ ես անկեղծ մարդկային առումով հիմա գալիս եմ շատ հետաքրքիր մի այսպես դիտարկման, որ չի ուզենա որ դա լիներ, բայց պետքա էստեղ ասեմ անկեղծորեն։ Ասենք եթե Բաղդադը կամ ասենք թե Հալեպը, որի մեր հայրենակիցները են ապրում, կարևոր չի արաբներ են թե ով են, ռմբակոծվում էր մի ձևի ոնց որ մի քիչ հերու լիներ, չնայած տարածքային առումով կարող ավելի մոտիկ է կարողան։ Հենց որ մենք տեսնում ենք Կիևի, Խարկովի կամ մյուս խոշոր քաղաքների ռմբակոծությունները, քաղաքների շենքերի, մի ձևի չենք հավատում, բայց մի տեսակ վատ ենք զգում եւ ցավոք սրտի ես ենթադրում եմ, կարող է մի անգամ էլ մեր երկրի մեջ քաղաքների հետ այդպես բան կատարվի, կարող է այդպես բան լինի։ Հիմա հետևանքները որ ասում ենք, ես տնտեսականը այս կամայքեր հաղթահարվելու է, տնտեսականը սովորում են, ադապտացիոն սեզոն է գնում, բոլորը միասին դուժում են, մարդիկ տենց այնց որ բոլորը դուժում են, ոնց որ Խնայի բանկի ավանդները, ասում են լավ, սենց է բոլորի համար։ Հիմա կարող է տենց հանկարծ վտանգավոր շանս ունենալ, մեր տարածաշրջանային դեպքերը նենց զարգանա, որ ստեղ հանկարծ մարդես ինչ որ բան ունի, թե չէ։ Սա ամենալուրջ հարցն է, որ ինձ մտահոգում է, որ մեր տարածաշրջանում ելնելով ռուս-ուկրաինական պատերազմի հանգուցալուծման բովանդակությունից եւ դիրքավորումից արևմուտք Ռուսաստան, դեռ նաեւ Թուրքիան կա, հա, եւ ես ուզում եմ մի քիչ քաղաքական այսպեսի բան անեմ։ Դուք տեսակ, որ որնի դեպ երկու լարի վրա է խաղում։ Հա, հիմա տեսեք, հետարքից այդ դիտարկումները կան, ասենք թե հայկական, հայաստանյան կողմից եւ արցախի կողմից ընդհանրապես երկու մեսիջ ա եղել։ Մեկը եղել ԱԳՆ-ի, ուրեմն մեսիջը պաշտոնական, որ լուգ մեր օրակարգում Լուգանսկի եւ Դոնեցկի հարաբերությունների ճանաչման խնդիր չկա, եւ երկրորդը եղել է Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանի, ուրեմն արձագանքը, որ մենք ողջունում ենք, քանի որ նաեւ Արցախն էլ ճանաչելու խնդիր ունի հետագայում, չէ՞։ Հիմա այլ կերպ ասած, մեր քաղաքացու մտքում եւ սրտում կա հետեւյալը. հերթով բոլորը ճանաչում են ժամանակին Կոսովը, ՍՍՍ, հետո եկավ Աբխազիա, Օսեցիա, հիմա է Լուգանսկն, Բախարաբաղը, Արցախը։ Այսինքն ինչ հետո միանգամից ասում են, սկի դուք չեք ճանաչել Արցախը։ Այսինքն այն ժամանակ, երբ որ քարոզիա պատերազմի եւ այլն հարց էին դնում, թե ճանաչելու խնդիր, ասում են, հո պատերազմ չեք ուզում, բայց պատերազմը եղավ, չէ՞։ Հիմա այ պատերազմի առաջի երկրորդ օրերին կարող էին ճանաչել։ Ինչ տալու եմ, եկա պատերազմա։ Եվ այն ժամանակ ապրիլյանի ժամանակ պարլամենտում, երբ որ փակ քննարկում էր, վերեցին ասին ռազմաքաղաքական դաշինքի փաստաթուղթը, ճանաչելու փաստաթուղթը ԱԳՆ-ում պատրաստ դրած է, բայց սпасենք ու տենց էլ մնաց։ Այսինքն պատերազմ, թե պատերազմ չի, մենք չենք ճանաչում Արցախը։ Ուզում եմ, չէ՞ որ պատերազմը կորցրեցինք գրեթե շատ-շատ բաներ, բայց մեկը չենք ճանաչում, եւ այս պարագայում, երբ որ ես խոսեցի Ադրբեջանի հետ, երբ որ կնքվել է այսպես ստրատեգիական համագործակցության դաշնակցային մի հրճակագիր 41 կետանոց, բայց չի խանգարել դա Ադրբեջանի, որ ինքը դեպի Ուկրաինա բուժօգնություն ուղարկի։ Վստահ եք բուժօգնություն բանը։ Չէ, էլի ես տենց եմ ասում։ Բանը չենք ընդառնում։ Ոչ մեկ էլ ոչ մի բանի վրա։ Այսինքն այդ ոնց է, որ կարողանում ան այսպես
երկու ճոճանակային այսպես դիրքի վրա խաղա, իսկ մենք սենց մի հատ բան վիճակ էլ դիրքորոշում հայտնելու դե ասում են Ալիևին կպատժի Ռուսաստանը, մի քիչ կրքերը հանդարտվեն, մենք չենք ուզում պատժվենք երևի թե Այսինքն մենք արդեն պատժվել ենք, չենք ուզում թե այդտեղ հասկանանք, բայց մենք արդեն պատժված ենք, թե նորմալ գնում ենք առաջ Հիմա այդ որ դուք ասեք տնտեսական հետևանքները երեմ կրկնում տնտեսականը ստացվեց բայց հիմա ամեն ինչ բխում ասա քաղաքականից կայուն պայմաններում տնտեսականից են գալի դեպի քաղաքական այս պատերազմական վիճակում անվտանգային նրանից է գնում դեպի տնտեսությունը հիմա մեր հայաստանի եւ խոսեցիք Swift-ի մասին երկու բառով համեցեք հա երկու բառով Swift-ի Swift-ը գիտեք որ Swift-ը ինքը Բրյուսելում գործող Բելգիայում մի կազմակերպությունն է որը որ Դե դա բոբո են սարքել Ռուսաստանը։ Էլեկտրոնային հաղորդակցություն, այսինքն եթե դուք փոխանցում եք անում, նախկինում ասենք ցելեքս է եղել բան։ Հիմա եթե դուք փոխանցում եք անում, ինքը վարկյանական արագ այդ հաղորդակցությունը ատարածում մյուս կողմին ու որ փոխանցում ես օրենքը։ Միջազգային ֆինանսական։ Եվ քանի որ կա կնքված համաձայնագիր բանկային հանրույթի միջոցով, որ Swift-ով անենք, ուրեմն դա գործում է։ Հիմա Swift-ը չլինի ուրիշ բան, կձեռնարկվի ուրիշ փոխանցման համակարգեր կգործի։ Այսինքն այստեղ հետո բոլոր բանկերը չեն բան եղել։ Ռուսաստանում ՎՏԲ-ն է, Սբերբանկն է, կարծեմ, եւ միևս մի քանի, բայց որ բոլոր բանկերը չեն անջատ։ Այսինքն էս այդ բոբոն չի որ վախացնում են։ Ես կարծում եմ, որ միշտ այլ ընտրանքներ գտնվելու ա դա, այդ խնդիր չեմ տեսնում։ Պարոն Մելքումյան, տեսեք, ավարտում ենք մի քանի րոպե։ Կարող է դանդաղի process-ը։ Հասկացա։ Հայաստանը, Հայաստանի վրա ամենացցուն օրինակը, հա, դուք էլ նշեցիք երկու անգամ մի փոքրել ավել այդ փոխանցումներով Ռուսաստանի ապրող քաղաքացիների վրա ընդգծված Երևանը այս ամինչի հետևանքը։ Հիմա Հայաստանի տնտես կառավարիչները տնտեսության անելիք ունեն այստեղ թե չէ։ Ինչ պետք է անեն։ Տեսեք, ուրեմն Հայաստանի տնտեսությունը պետք է շարունակի մնալ բաց տնտեսության կարգավիճակով։ Ճիշտ, ամենք ԵԱՏՄ-ի անդամ ենք, բայց ԵԱՏՄ-ի անդամությունը չի խանգարում որ երրորդ երկրների հետ մեր առևտրատնտեսական հարաբերությունները գնան եւ այստեղ ամենակարևոր խնդիրը լինելու է թե արդյոք քաղաքական դրդապատճառներով քաղաքական որ մենք ԵԱՏՄ ենք կամ Ռուսաստանի գործընկերն ենք ռազմավարական դա կարող է ուղղակի երրորդ երկրների ղեկավարությունը որպես գործոն համարի անուղղակի թեկուզ մեր վրա ճնշելու կարծում եմ չկա Հայաստանի հետ կապված այդպես խնդիր ես ասում եմ որ Հայաստանը այդ կապված չեմ տեսնում այդպես ռիսկ քաղաքական դրտապաճաներով որ մենք ռազմավարական Հայաստանը ընդհանրապես չկա դիր կողմնորոշում չի այդ Հիմա այսինքն հիմա ես ասում եմ որ կարող է ինչ որ հոսքեր Ռուսաստանից բանից հոսեն դեպի Հայաստան Հայաստանը դուրս գան դեպի արտաքին աշխարհներ դրա համար մենք մաքսիմալ պետք է մեր կենտրոնական բանկը հատկապես որտեղ խոսքը գնում է ավելի շատ ֆինանսական հոսքերի մասին եւ ֆինանսական այդ հոսքերով դեպի բիզնես գործառություններ գնալու Հայաստանը դառնա կամուրջ այն որ ասում են չեմ ուզում ասեմ արևել կարևոր բայց պետք է ինքը այս փուլում թեկուս կարճաժամկետ կամուրջ դառնա Չէ կոնկրետ կարա օգտվի այս վիճակը Կարող է օգտվի այս տեսակը Հիմա դրա համար պետք է մեր բանկային համակարգը ֆինանսական ծառայությունների հասանելիությունը մաչելիությունը մաքսիմալ մենք լիբերալ դաշտի վրա պահենք մեր իհարկե իրավական նորմատիվ դաշտի սահմաններում ստեղ խնդիր չունենք զբոսաշրջիկների մասով կարծում եմ որ կլինի անպայման ստեղ հոսք եւ իհարկե մենք պետք է կարողանանք մեր այս հակակովիդյան նաև պայքարը այնպես տանենք, լուծումները այնպես տանք, որ չդառնա այսպես խիստ բարձր մակարդակի, գիտեք որ սենց ալիքաձևա չէ գալի, մեկ ավելանում, այնքան չթուլանում է, այդպեսի միջավայր չէ, այսինքն մեր նաև առողջապահական սպասարկումները, որ ասենք մարդիկ եթե գալիս են, նաև ստեղը կարողանան եւ տեստ հանձնել եւ սպասարկվեն եւ չգիտեմ պատվաստվեն, այդ բոլոր խնդիրները լինի։ Այդպես առանձնահատուկ բաներ ես չեմ դիտարկում, որ մենք օրինակ եթե նայենք մեր էքսպերտի կառուցվածքը, արտահանման կառուցվածքը, որ մենք պղնձի խտանյութ ենք արտահանում, կամ ասենք մոլիբդեն, ֆերոմոլիբդեն ենք արտահանում եւ այլ եւ այլն, պետք է հասկանանք, որ դա ինչ որ գնում է երկարատև ֆյուչերսային գործարաններով գնում է դեպի Եվրոպա կգնա, դա։ Իսկ այն, որ սնունդ, խմիչ եւ այլ, դա գնում է դեպի Ռուսաստանի շուկա։ Դեպի Ռուսաստանի շուկա գնացող ապրանքատեսական ու շրջանակներում այդ ռուբլու թուլացումը որոշակի ազդեցություն ունենալու։ Պարոն Մելքումյան, վերջին հարցս 2008-ից համաշխարհային ճգնաժամ դուրս եկա Bank of America-ից։ Այո։ Հիմա է սրա հետևանքով կարող է մի հատ երկրորդ ալիք լինի համաշխարհային։ Ընդեղից, միացամ։ Չգիտեմ, այս անգամ էլ ստեղից։ Հիմա տեսեք, այսօրվա ամեն ճգնաժամ իր բնութագրիչ կարևոր հայտանիշներ ունի։ Միացյալ Նահանգների եւ աշխարհի համար այսօր ամենակարևոր ճգնաժամային, այսպես արգումենտը դա գնաճն է։ Որը ամեն տեղ է։ Այո։ Նույն միացան անգլերում է խիստ գնաճ կա
Եվ այսօր Բայդենի ելույթում ինքը ասաց, որ մենք ին պլանը Միացյալ Նահանգների փրկության պայքարնա գնաճի դեմ, բայց ոչ թե մարդկանց աշխատավարձերը քչացնելով, չէ՞, որտեղ եթե քչացնես, փողը քչանում է, այլ ծախսերը քչացնելով։ Եվ այնտեղ մի երկու հետաքրքիր լուծում ասաց, որ դրա համար ասաց, մենք պետք է սկսենք շատ արտադրել եւ միայն ամերիկյան ապրանքներ ուրեմն գնել ներսում, այսինքն Չինա, այսինքն Չինաստանին դուրս մղելու, որտեւ ինքը ինձ դիմեց, ասաց, ես ինձ ցիպինի հետ խոսել եմ եւ ասել եմ, դա թարացրեք ձեր պայքարի վեկտորը դեպի Միացյալ Նահանգներ։ Չէ՞ որ ամերիկաներն են ողողված չինական ապրանքներով, բայց դա ստեղի չինական ապրանքներ չէ, որակյալ, որտեւ ամերիկան կառավարությունը հստակ ստանդարտներ ա դնում։ Հիմա ինքը ասում է, ամեն ինչ արտադրվի Միացյալ Նահանգներում եւ մենք պետք է գնենք ամերիկյան ապրանքներ ամեն ինչ։ Սա պետք է դառնա մեր ուժը, որ ծախսերը քչացնենք շատ արտադրելով եւ բերեց Օհայոյի նահանգում, որ 100 միլիարդ դոլարի ներդրում պետք է անի մեկը, 20 միլիարդ էր նախատեսված, ու այդ մարդուն կանչել էր կոնգրես, այնտեղ նստած էր։ Միջանալով շատ հետաքրքիր բան էր, ասամ հետաքրքիր բան էր։ Կանչել է եւ սաղ ծափ են տալի, որ 20 միլիարդի փոխարեն 100 միլիարդ եմ առնելու եւ չիպեր եմ արտադրելու հեռախոսների բանի նոր տեխնոլոգիաներով եւ ասեց Ռուսաստանին մենք իզոլացնելու հիմնական գործիքը լինելու է, ուրեմն դոստուպը մուտքը դեպի նոր տեխնոլոգիաներ փակելը, որ տեխնոլոգիապես հետ մնա։ Ուստի մայր կտարվա անցում տեխնոլոգիապես դու հետ ես մնում, վերջանում ես։ Եվ երկրորդ հետաքրքիր մի բան, եւ ասեց դեղամիջոցները ասեց։ Ասեց, ստեղ մի 12 տարեկան երեխայան ստաց, որ շաքարախտով, շաքարային դիաբետով հիվանդ, ասեց վեր կա ստաղա ջան։ Ասեց ինքն էլ հայտնել առաջի կարգի դիաբետ ունեն։ Ինսուլինը ի՞նչ արժի։ Արտադրող արտադրում է միավորը 30 դոլարով, 30 անգամ թանկ է ասնում։ Ասում մենք պետք է իջացնենք մի քանի անգամ, որ ինսուլինը ասի, նույնը մյուս դեղամիջոցները։ Այսինքն ասվել է, այս չգիտեմ ինչ կլինի դրա արդյունքում, բայց այդ պատմելով հասկանում ենք, որ ստեղից օրինակ դեպի Մեքսիկայով 20-25000 դոլար են տալի, որ գնան հլավել, որ Մեքսիկայով այդ պատով թռնեն գնան Ամերիկա, չէ՞։ Բայց իրա պատմածով դուսանկալել որ Ամերիկայում շատ վատ է եւ Ամերիկայի փրկության ծրագիր կա, գնաճը այնքան ուժեղ գնում է, նույն գնաճը մեր մոտ է, նույն գնաճը Ռուսաստանում է, Թուրքիայում 40% գնաճ կա, տեսնում ենք, չէ՞, ինչա։ Այսինքն գնաճի կառավարման խնդիրն է, դուք որ ասում եք նոր ճգնաժամ հնարավորա, թե՞ չէ։ Այսինքն եթե մարդու եկամուտը չաճի, բայց գները աճի 2-3 անգամ, ընդունենք մենք, այս մեր օպերատորը նստած բոլորը, մենք ո՞նց ենք ապրելու։ Բայց ապրում ենք, չէ՞։ Այսինքն հիմա եթե գազը, ջուրը, էլեկտրաէներգիան հիմա մեր մոտ թանկացած, դա պարտքերով ապրում են։ Ա, չէ, բայց մարդիկ այդպես չեն էլ արձագանքում, էլի կարող մտնելու են արձագանքում կամ դից էպիզոդային հարցնես, բայց դա չի դառնում հասարակական քննարկման առարկա, չէ՞, զարմանալի է, չէ՞։ Այսինքն մարդիկ ի՞նչ է, որտեղ մարդիկ կարող է հույս չտնեն, որ իրանք մնալու են այստեղ։ Մարդիկ ինչ որ ուրիշ պլաններ ունեն միգուցե, մի մեծ մաս, այսինքն գնաճա, գնաճ չի, չգիտեմ, սենց է, թենց է, խնդրի մարդը, որտեղ այսօր ի՞նչն է կարևորում, անվտանգությունը։ Հələ ես մեր տեսնեմ ես այդտեղ ի՞նչ անվտանգային միջավայրում եմ, այդտեղ մնում եմ, թե չմնում, ի՞նչ է կատարվում։ Կարո՞ղ է ստեղի շենքերն ռմբակոծվի։ Ո՞վ գիտի։ Վատ կանխատեսումներով ավարտեցի։ Ես լավատես եմ, բայց աստված տա, որ մենք իմաստուն գտնվենք եւ երբ որ Բայդենը ասեց, որ օրենքներ կա, հետաքրքիր բան է, որ երկուսակցական համակարգ է, չէ՞, Սենատում եւ Կոնգրեսում։ Այն օրենքները, որոնք պահանջում են ազգային կոնսենսուս եւ լուրջ ուժ ունեն ռեֆորմներ, ասվածա երկուսակցական օրենք պետք է լինի։ Մենք չենք կարողանում եւ խորհրդարանի ընդդիմություն, մեծամասնություն եւ արտախորհրդարանական ընդդիմություն, չկա տրադիցիա, չկա կուլտուրա, չկա մշակույթ իրար հետ նորմալ աշխատելու։ Դա համար ես վիճակում եմ։ Ես ինչ ծանոթ բան եք ասում, պարոն Մելքումյան։ Շնորհակալություն արձազրույցի համար։ Ես չեմ կասկածում, որ ծանոթ եք։ Մենք մեր պարլամենտին, որ հետևում ենք աշխատանքներին, աչքի առաջ տեսնում ենք այն ամենը, տեսնենք ով ինչ անում։ Այնտեղի տարբերությունը դες ռադիկալ ընդդիմությունը։ Հա, անհարմար շատ, բայց ինչ որ բանա փոխվում։ Այսինքն հարատորական հարցով ավարտում ենք մեր հարցազրույցը տնտեսագիտության դոկտոր պրոֆեսոր ազգային ժողովի նախկին պատգամավոր Միքայել Մելքումյանի հետ։ Շնորհակալություն ուշադրության համար։